Բարև ձեզ, ազատությունում է ժողովրդավարության եւ անվտանգության տարածաշրջանային կենտրոնի նախագահ Տիգրան Գրիգորյանը, շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան, մենք անպայման կխոսենք տեղի ունեցածի պատճառների մասին, մինչեւ դա արդյոք իսկապես մոտեցել է խաղաղության պայմանագիրը, եթե Արցախի հարցը ըստ էության լուծված է։ Դե եթե մտածենք այդպես, այո, գլխավորական խնդիրներից մեկը արանքից դուրս է եկել եւ կարելի ասել գլխավոր տարածայնությունը հենց Արցախի հետ էր կապված։ Բայց հեճուկս դրան տեսնում ենք, որ Ադրբեջանը այնուամենայնիվ այլ օրակարգերում եւս շարունակում է մաքսիմալիստական առավելապաշտական դիրքորոշում ունենալ։ Այս փուլում Ադրբեջանը դեռևս չի համաձայնում այդ 75 թվականի քարտեզներին, որպես դելիմիտացիա եւ դեմարկացիայի գործընթացի հիմք։ Ես խիստ կասկածներ ունեմ, որ Ադրբեջանը համաձայնելու է նաեւ զորքերի հետ քաշել 21 թվականից սկսած Հայաստանի օկուպացված տարածքներից։ Տեսնում ենք, որ նաև Ադրբեջանը կարծես թե փորձում է դիստանցավորվել արևմտյան հարթակներից, Ալիևի այցը Թբիլիսի, ապա շրջանակում տեղի ունեցած այդ հանդիպման ընթացքում արված հայտարարությունները, այսինքն Ադրբեջանը ստանալով առավելագույնը արևմտյան այդ հարթակից, այսինքն դիվանագիտական զիջումներ ստանալով Հայաստանից, հետագայում ստացել է իր գործողությունների համար կանաչ լույս արդեն Ռուսաստանից եւ հիմա փորձում է կրկին կարծես թե խուսափել այն չնչին ճնշումներից, որոնք այնուամենայնիվ արևմտյան հարթակներում կարող է լինել Ադրբեջանի նկատմամբ։ Այդ առումով դժվար է ասել, թե ինչ տեղի կունենա մոտակա ամիսների ընթացքում, ամեն ինչ կախված է լինելու Միացյալ Նահանգների եւ Եվրամիության պահվածքից։ Ցավալիորեն պետք է նշել, որ հիմնվելով իմ տարբեր հանդիպումների արդյունքների վրա տարբեր դիվանագետների հետ, ես տեսնում եմ, որ մոտեցումը կարծես թե չի փոխվել նույնիսկ Լեռնային Ղարաբաղի էթնիկ զտումից հետո։ Տարբեր դիվանագետներ խոսում են այն մասին, որ Ադրբեջանի հետ պետք է զգույշ լինել, պետք է այնպես չանել, որպեսզի Ադրբեջանը լքի բանակցությունները կամ նախընտրությունը տա ռուսական ձևաչափին, բայց հենց այդ պահվածքը թույլ է տալիս Ադրբեջանին այսպիսի լկտի գործողությունների դիմել նաև հենց արևմտյան դերակատարների նկատմամբ։ Բայց այնուամենայնիվ Գրանադայում ընդունվեց հայտարարություն, որը հենց Հայաստանի տարածքային ամբողջականության ինքնիշխանության պաշտպանության դիրքերից էր եւ դրա տակ Շոլցի, Մակրոնի, Միշելի ստորագրությունն է։ Գիտեք, ես չեմ հասկանում այդ իրարանցումը Գրանադայի հայտարարության հետ կապված, ինչպես ընդդիմության, այնպես էլ իշխանությունների։ Եթե ընդդիմության տեսանկյունից ենք նայում, մեծ հաշվով որևէ նոր բան չկար այդ հայտարարության մեջ։ Փաշինյանը մի քանի անգամ արդեն նմանատիպ հայտարարությունների համաձայնություն տվել էր։ Արցախում տեղի ունեցած գործընթացների վրա, արդեն եթե իշխանությունների տեսանկյունից նայենք, տեղի ունեցած գործընթացների վերաբերյալ բառապաշար այդքան էլ կոշտ չէր, այսինքն էթնիկ զտում կամ նմանատիպ այլ տերմիներ չէին օգտագործում։ Ես որևէ նորություն չտեսա այդ հայտարարության մեջ, եթե դրան ավելացնում ենք նաև այն հանգամանք, որ Ադրբեջանը չի մասնակցել այդ հանդիպմանը, ապա այդ ողջ աժիոտաժը Գրանադայի հանդիպման վերաբերյալ անհասկանալի է։ Վարչապետի բացատրությունը ընդդիմության քննադատության անկլավների մասով ըստ էության սա է, որ այո, դա կքննարկենք, բայց 29800-ի սահմաններում միևնույնն է։ Դե դժվար է մեկնաբանել վարչապետի հայտարարությունները մասնավորապես անկլավների վերաբերյալ, որովհետև անընդհատ փոփոխվում են այդ հայտարարությունները։ Հիշում ենք, որ երկու ամիս առաջ ասուլիսի ընթացքում կարելի ասել ակնարկել է, որ այդ անկլավները հանձնվելու են Ադրբեջանին, քանի որ Բաքվին պետք չէ պատրվակներ տալ Հայաստանի դեմ նոր հարձակումներ սկսելու համար։ Այսինքն Երևանի մտածողությունը այնպիսին է, որ Ադրբեջանին ինչ-որ պատրվակներ են պետք Հայաստանի դեմ հարձակումներ սկսելու համար։ Այսպիսի մտածելակերպով իհարկե Հայաստանը դեռևս մոտ ապագայում չի կարողանալու դուրս գալ այս ճգնաժամային իրավիճակից, որովհետև Ալիևը այս հայտարարությունները Հայաստանի իշխանությունների պահվածքը դիտարկում է որպես թուլություն, ինչպես նաև հնարավորությունների պատուհան։ Այդ հնարավորությունների պատուհանը ներառում է նաև միջազգային կոնյուկտուրան իհարկե, այսինքն Ռուսաստանը զբաղված է Ուկրաինայով, արևմուտքը տեսնում ենք հիմա, որ հատկապես Իսրայելա-Պաղեստինյան այս հակամարտության սրացման փուլում մեր տարածաշրջանի նկատմամբ ուշադրությունը ևս նվազելու է, եւ այդ պարագայում իհարկե Ալիև ինձ զսպող լուրջ գործոններ այս փուլում կարծես թե չկան, այսինքն կա մեծ հավանականություն, որ շարունակելու է առնվազն այս քաղաքականությունը ուժային ճշմարան, իսկ վատթարագույն սցենարի դեպքում կարող է նաև ինչ-որ ավելի լուրջ էսկալացիա լինել արդեն Հայաստանի սահմաններին, հասկանած պարնալիքը իրականացնել։ Այո, հաջորդ հարցը միջանցքն է, մեկ ասում են չենք ուզում, մեկ էլի պայման դնում, պարզ է չէ, որ այդ հարցը օրակարգում է։
Օրակարգում է, բայց պարզ չէ, թե այս խնդիրը արդյոք փորձելու են լուծել այս փուլում, որովհետև այնուամենայնիվ պետք է կարողանան մարսեն նաև, մարսում են, հաջողությամբ մարսում են այնինչ իրականացրել են Լեռնային Ղարաբաղում, բայց զուտ այս փուլում կարծում եմ ուշադրությունը հենց սեռված է Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցող գործընթացներին, այսինքն այդ տարածքը կլանելու վրա, այդ հարցը երևի օրակարգային կմնա, միջանցքի հարցը, չնայած տեսնում ենք, որ Իրանի հետ էլ սկսել են արդեն քննարկել երկաթուղու կառուցման խնդիրը, բայց մյուս կողմից նաև պետք է արձանագրել արդեն իսկ, որ Ադրբեջանը կարծես թե արհեստականորեն ուռճացրել էր այդ միջանցքի դերը, այդ միջանցքի դերը ուռճացրել էր նաև Հայաստանի իշխանությունը, և պատճառը այն էր, որ այդ միջանցքի նշանակությունը ուռճացնելով, ինչպես նաև Հայաստանի նկատմամբ տարածքային պահանջներ ձևակերպելով, Բաքուն կարողացել է հասնել նրան, որպեսզի Երևանը հրաժարվի գրեթե բոլոր իր պահանջներից Լեռնային Ղարաբաղի հետ կապված հարցերում։ Եվ հայկական վերլուծական դաշտում, ինչպես նաև քաղաքական դաշտում առկա այն մտայնությունը, որ Լեռնային Ղարաբաղն է նույնիսկ օգտագործվում միջանցք ստանալու համար, իհարկե թյուր էին, հակառակ պրոցեսը տեղի ունեցավ։ Ճիշտ էր Բիշկեկ չգնալը, ստացվում է, որ Երևանը արդեն բացահայտ խուսափում է ռուսական միջնորդական հարթակից։ Դե տեսեք, մի կողմից այդպիսի քայլեր են արվում, հիշում ենք նաև, թե ինչ էր տեղ ունենում սեպտեմբերի առաջին կեսից, բայց մյուս կողմից վարչապետը ինչ-որ հրատապ հարցազրույց է տալիս և շեշտում, որ Հայաստանը չի փոխում արտաքին քաղաքական վեկտորը։ Այսինքն հայտարարությունների մակարդակով, ինչ-որ մանր քայլերի մակարդակով մենք տեսնում ենք քայլեր, որոնք կարող են դիտարկվել Ռուսաստանի կողմից որպես հակառուսական, բայց այն կառուցվածքային բազիսը, որը գոյություն ունի Հայաստան-Ռուսաստան հարաբերություններին, տնտեսական կախվածությունը, էներգետիկ կախվածությունը, ոչ մի տեղ չի գնացել։ Ռուսաստանը այդ կոնյակների խմբականակը կանգնեցնում է սահմանին ու վարչապետը մի քանի օր հետո, չնայած ինքը հերքեց, որ դա քաղաքական համատեքստ ունի, բայց կարծում եմ այնուամենայնիվ ունի նմանատիպ համատեքստ, ու վարչապետը արդեն հարցազրույց է տալիս, որտեղ ավելի զուսպ է, որտեղ ավելի լավատեսական է հայ-ռուսական հարաբերությունների հետ կապված, ամիսներ շարունակ օգտագործում էին իրենց վերահսկողության տակ գտնվող այդ էքսպերտային փորձագիտական շրջանակները ստեղծելու ինչ-որ պատրանք, որ հիմա արտաքին քաղաքական վեկտոր ենք փոխում, ՀԱՊԿ-ից դուրս են գալիս եւ այլն, ու մի օրվա ընթացքում վարչապետը հարցազրույց է տալիս, որ ոչ, այդ ամենը տեղի չի ունենում։ Բայց դուք ինքներդ չեք տեսնում Հայաստանի ինքնիշխանությանը Ռուսաստանից սպառնացող այդ վտանգը, ինչի մասին վարչապետը անկախության մասին ելույթում հայտնի ասել էր շատ ուղիղ։ Իհարկե այդ վտանգը կա, բայց պետք է հասկանալ, որ այդ վտանգները չեն չեզոքացվում ինչ որ հայտարարությունների կամ անկանոն պայլաձեի միջոցով։ Եթե ուզում ես մեղմացնել այդ վտանգները, առաջին հերթին պետք է մեղմել այդ կախվածությունը, որի մասին խոսում էինք, տնտեսական եւ էներգետիկ։ Հիմա եթե Ռուսաստանը նույնիսկ կարող է քաղաքական լծակներ կամ ռազմական լծակներ չկիրառելով հասնել ինչ որ արդյունքների իր համար, օգտագործելով օրինակ տնտեսական լծակները կամ էներգետիկ լծակները, ապա ինչ ինքնիշխանության մասին է կարող խոսք լինել։ Ինքնիշխանությունը կենացներ չեն, հայտարարություններ չեն։ Եթե դու չես կարողանում քո սեփական ուժերով պաշտպանել քո սահմանները, ինչ ինքնիշխանության մասին է խոսքը գնում։ Ինքնիշխանությունը ավելի լուրջ երևույթ է, քան պարզապես հայտարարությունները կամ ինչ որ ակնարկները տարբեր հայաստանյան պաշտոնյաների կողմից։ Դու կարծում ես Ռուսաստանը թույլ կտա հետևաբար այս համատեքստում որևէ փաստաթուղթ ստորագրել Արևմուտքում։ Դե փաստաթուղթը կարող է նաև Ռուսաստանում ստորագրվել, որովհետև ինչպես արդեն նշեցինք, Ադրբեջանը կարծես թե այս փուլում հենց հակված է ռուսական ձևաչափերի ներքո։ Շատ ուղիղ ասում են, որ ավելի լավ հարթակ է։ Տեսանք թե ինչպես Ալիևը ծաղրեց նույն Գրանադայի հարթակը։ Համահարական ինչ-որ մեկնաբանություններ արեց և նույնիսկ բողոքեց, թե ինչու Փաշինյանը չի եկել այս ավելի լուրջ հարթակում հարցեր քննարկելու և մեղադրեց նույնիսկ Հայաստանին, որ Հայաստանը խաղաղություն չի ուզում։ Այդ պարագայում կարծում եմ հնարավոր է, որ այդ փաստաթուղթը ստորագրվի հենց ռուսական ձևաչափի ներքո, որովհետև արևմտյան ձևաչափերի պարագայում այնուամենայնիվ ինչ-որ կոնսենսուս տարբեր հարցերի շուրջ ձևավորվել է։ Օրինակ կա կոնսենսուս, որ դելիմիտացիա է գործընթացի հիմքում, պետք է լինի հստակ քարտեզ, որ չի կարելի թույլ տալ, որպեսզի Ադրբեջանը օգտագործի մի շարք քարտեզներ տարբեր հատվածներում մի նկարտումները արդարացնելու համար, ու նմանատիպ ինչ-որ սկզբունքներ կարծես թե ձևավորվում են նաև այլ հարցերի վերաբերյալ, և այդ դա է պատճառը, ինչու Ադրբեջանը ավելի հակված է կամ երկկողմանի բանակցություններ վարել Վրաստանի սիմվոլիկ մասնակցությամբ, կամ էլ հենց ռուսական հարթակում։ Պետք չէ նաև, կարծում եմ, բացառել այն տարբերակը, որ իհարկե այս գործողությունների գինը Ադրբեջանի համար, այսինքն որ ստացել են Ռուսաստանի կանանչ լույսը, ինչ ակնհայտ է, կարող է լինել նաև այդ,
vor ai meng tohum ek duk irakanatsnenk kam guce tognele aistev aitkan el korrekt barchum enk achkenk pakum ayn gortsogutyunneri vra voronk duk irakanatsnum ek Lernayin Qarabaghum bats hetagayum petke naev inch or dividendner stanank arten khagagortsntatsnum khagapaneri het kapvats hartserum nuyn Zangezuri mijantski het kapvats hartsum yev alen Ca Artsakhahaeri veradartsi orakark, dar vorkanov e iratesakan? Chem kartsum te ais pulum iratesakan e, aisinkan khosel ayn masin vor karogh en inch vor paymanner stegtsel, voronk bavarar kelnen martkants amtank kyanki hamar ayn depkum yep arten isk Artsakhum chkan inknakaravarvo karavarman marminner, yep chka inknapashpanakan ush, yep mets hashov chka normal khagapah arakelutyun անիրատեսական է եթե այդ ամենը գոյություն ունեցած ժամանակ ադրբեջանը կարողացել է նմանատիպ գործողություններ իրականացնել եւ հասնել է արցախի էթնիկ զտման ապա որտեղ են լինելու երաշխիքները հիմա գիտեմ որ տարբեր մարդիկ օրինակ քննարկում են մակի քաղաքական ինչ որ առաքելություն մշտական առաքելություն տեղակայելու վերաբերյալ բայց ասենք թե տեղակայվեց այդ առաքելությունը ու այն վերոնշյալ որևէ ինստիտուտներ գոյություն չունեն այսինքն չկա դե ֆակտո ինքնակառավարում չկա ինչ որ ինքնապաշտպանողական կարողություն զինված զսպող ինչ որ բան այո չկա զինված խաղապահ առաքելություն այդ պայմաններում ես չեմ պատկերացնում միգուցե որոշ մարդիկ կգնան որովհետև հասկանում ենք որ շատ մարդկանց վիճակը Հայաստանում եւս բավականին բարդ է տեսնում ենք այդ բոլոր տեսահոլովակները ու նաեւ նկարները սպորտզալներում գտնվող այդ մարդկանց մասին այսինքն եթե պայմանները այդպեսին են միգուցե ինչ որ մարդիկ այդ ռիսկին կգնան ու կորոշեն օրինակ վերադառնալ իրենց տնել, բայց նման տիպ մարդկանց թիվը իհարկե շատ փոքր է լինել։ Պարոն Գրիգորյան, ընդհանրացնելով այս աղետի պատճառների մասին իշխանությունների բացատրությունները, այն հնարավոր էր կանխել, եթե Արցախում չանային իշխանապողություն։ Դա շատ ինչ-որ մակերեսային պատկերացումներ է տեղ ունեցած գործընթացների վերաբերյալ։ Վերջերս Սյունակ էի գրել եւ որի մեջ խոսում էի պատասխանատվության աստիճանի մասին Արցախի իշխանությունների ու Հայաստանի իշխանությունների։ Արցախի իշխանությունները իհարկե ունեն իրենց պատասխանատվության շատ լուրջ չափաբաժինը, բայց այդ պատասխանատվությունը առաջին հերթին վերաբերում է, եթե վերջին իրադարձությունների մասին են խոսում, թե ինչպես այդ ամեն ինչը կազմակերպվեց։ Այն, որ այդ իշխանապողությունը իհարկե արագացրեց գործընթացները, գիտենք, որ Ադրբեջանը նաև վերջնագրեր ներկայացնելու սպառնալիքներ հնչեցրել, պարզ է, բայց եթե խոսում ենք քաղաքական արդյունքի մասին, այսինքն հայաթափված Արցախ Ադրբեջանի կազմում, այս գործընթացին հիմնականում նպաստել է Հայաստանի կառավարության վարած քաղաքականությունը վերջին 1.5 տարվա ընթացքում, այդ միակողմանի զիջումների քաղաքականությունը, որը մեծ հաշվով լեգիտիմացրեց Ադրբեջանի գործողությունները, ինչպես նաև մեղմեց հնարավոր միջազգային արձագանք Արցախի իշխանությունները իհարկե ձախողել են նույն շրջափակման ընթացքում տարբեր գործընթացներ կազմակերպելու հարցում ձախողել են իհարկե պատերազմի օրը ու պատերազմին հաջորդած այդ իրադարձությունների ընթացքում եւ չեն կարողացել նույնիսկ կազմակերպված էվակուացիա նախաձեռնել այդ պայթյունը որտեղի է ունեցել ամբողջությամբ Արցախի իշխանությունների վրա Ռուսաստանի նկատմամբ այդ ինչ որ անհիմն հույսերը որ Ռուսաստանը հիմա ինչ որ բան կամ մեծ հաշվով այդ իշխանապողության ողջ նպատակը կամ պատճառը այն էր որ այդ խումբը նախկի նախագահներից Ռուբեն Վարդանյանից ու նաև իրեն շրջապատից բաղկացած այդ խումբը ինչ որ հույսեր ուներ, չգիտես ինչու, որ Ռուսաստանը չեր տվել այդ հույսերը։ Դե ես ինչպես հասկանում եմ, եթե նույնիսկ տրվել են նմանատիպ հույսեր, շատ բարձր մակարդակով չեն տրվել։ Տրվել են ինչ որ հատուկ ծառայության բաժնի պետի մակարդակով եւ բաժնի պետի մակարդակով տրված այդ խոստումների հիման վրա գնալ նմանատիպ քայլերի սրելով առանց այդ էլ արդեն պայթունավտանգ իրավիճակը իհարկե դժվար է ընդհանրել այդ գործողությունները, բայց ընդհանուր առմամբ, երբ խոսում ենք այս քաղաքական արդյունքի մասին, պետք է հասկանալ, որ սա ամբողջովին Հայաստանի իշխանությունների պատասխանատվությունն է։ Եթե 20 թվականի պատերազմի պարագայում մենք կարող ենք խոսել այն լուրջ կառուցվածքային խնդիրների մասին, որոնք գոյություն ունեին բանակում, ընդհանրապես Հայաստանի նախորդ իշխանությունների ընթացքում ոչ հարցնավետ կառավարում, կոռուպցիա եւ այլն, ապա այս պարագայում առնվազն դիվանագիտական եւ քաղաքական ողջ պատասխանատվությունը այս իշխանությունների վրա է։ Հիմա փորձ է կատարում էլի պատասխանատվությունը ինչ որ այլ դերակատարների վրա դրվել։ Եթե միացնենք հանրային հերոստատեսությունը, վերջին երկու շաբաթվա ընթացքում ողջ նպատակը այդ հերոստալիքի այդ է, որ դա ինչ անեն Հայաստանի իշխանությունները։ Արցախում ինչ որ գործակալներ են եկել իշխանության, բայց Արցախում գործակալներ են եկել իշխանության, ընդհանրապես Արցախից ինչ որ բան կախված, ինչ որ բան
կախված է դարձել այն պարագայից սկսած, երբ Հայաստանի իշխանությունները գիտակցաբար սկսել են դիստանցավորվել այդ հարցերից։ Այսինքն, երբ այդ նոյեմբերի 9-ի ԵՌԱԿՕՄ հայտարարությունը դարձել է ԵՌԱԿՕՄ հարաբերությունների խնդիր, այսինքն Ռուսաստան-Ադրբեջան, պարզ էր, որ Արցախում թեկուզ Հիսուս Քրիստոսն էլ գար իշխանության, դժվար թե քաղաքական առումով կարողանար այլ արդյունքի հասնել։ Այլ հարց է, որ իհարկե այս գործընթացից կարելի էր ավելի քիչ կորուստներով դուրս գալ։ Չէ, ասում են, հասել էինք նրան, որ գնայեք երրորդ երկրում բանակցեք, նկատի ունեմ Ստեփանակերտ Բաքու երկխոսությունը, օրինակ Սոֆիայում, բայց չեն ուզել, չեն գնացել։ Դա լեգիտիմ քննադատություն է, իհարկե այստեղ ևս Ռուսաստանի գործոնը շատ մեծ դերակատարություն է ունեցել, ռուսները մինչև վերջին պահը ճնշում էին գործադրում Արցախի իշխանությունների վրա, որպեսզի նույնիսկ այդ ձևաչափով հանդիպումներին չմասնակցեին, բայց պետք է հասկանալ, որ այդ նույնիսկ Սոֆիայում տեղի ունեցած հանդիպման ընթացքում այնպես չէ, որ կարգավիճակի հարց էին քննարկելու են Ադրբեջանի այդ ինտեգրացիայի ծրագիրը, միգուցե ինչ-որ հավելյալ երաշխիքներով, բայց այդ քաղաքական վերջնարդյունքը, որը ունենք, այսինքն ինտեգրացիա պլյուս հայաթափում, կարծում եմ շատ հավանական կլիներ նաև այդ սցենարով, բայց այո, այստեղ պետք է համաձայնել, որ Արցախի իշխանությունները դրա համար էլ պետք է պատասխանատվություն կրեն, որ մինչև վերջին պահը և խոսքը առաջին հերթին, դե իհարկե այդքան էլ սիրուն չէ խոսել մարդկանց մասին, որոնք հիմա գտնվում են Բաքվում ծանր պայմաններում, բայց դա նաև իրենց սխալն է, որ նմանատիպ որոշումներ են կայացրել։ Ինչու եք այդքան վստահ, որ կարգավիճակի հարցը չէր քննարկվելու, Սամվել Բաբայանը լրիվ հակառակն է ասում։ Դե գիտեք, Սամվել Բաբայանը քաղաքական դերակատար է, որը ուներ հստակ շահեր, որը ցանկանում էր գար իշխանության, բայց Սամվել Բաբայանի հայտարարությունները որևէ տրամաբանության մեջ չեն տեղավորվում։ Այսինքն Ադրբեջանը ինչը պետք է ստիպեր, որպեսզի Արցախին ինչ որ ավելին առաջարկել, քան կա հիմա։ Այսինքն, եթե Ադրբեջանը կարող էր և հասկանում էր, որ կարող է մի օրվա ընթացքում հասնել այս արդյունքին, ինչ կարող էր ստիպել Ադրբեջանին, որպեսզի Արցախին ինչ-որ կարգավիճակ տա, այն պարագայում, երբ Ալիևը 20 թվականից սկսած հայտարարում էր, որ կարգավիճակի հարց ընդհանրապես չկա ու չի կարող լինել, զարեշտալի է նաև, որ պարոն Բաբայանը օրինակ խոսում է այն մասին, որ հնարավոր է նույնիսկ վերականգնել լղի ողջ տարածքը, ինչի հիման վրա են արվում այդ հայտարարությունները։ Երեկ այս տեղավարում Հայկ Խանոմյանն ասում էր, ռուս խաղաղապահներին Ադրբեջանն ուզում էր հանել տարածքը շրջանից, դա գին ուներ և կարող էր վճարել այդ գինը կարգավիճակ տալ Արցախին։ Դե գիտեք, Հայկ Խանոմյանը հին վաղեմի ընկերն է, բայց ես Հայկ Խանոմյանի հետ զրույցներում էլ եմ այս ամենի ինչ ասում, ուստի քննադատությունը կարծում եմ տեղին է։ Ադրբեջանը մինչև Արցախի հետ ինչ որ բանակցություններ վարելը արդեն իսկ պայմանավորվել է Ռուսաստանի հետ։ Դա ակնհայտ է, եթե հետևում ենք օրինակ 4-5 ամիս առաջ տեղի ունեցած հանդիպումներից հետո տարածված հայտարարություններին, Լավրովի հայտարարությունը, Միրզոյան Բայրամով հանդիպումից հետո, այդ արտահոս կեղած պլանը, որը արցախյան պաշտոնյաններից մեկը մեծ հաշվով Ռուսաստանը ընդունել էր Ադրբեջանի բոլոր պահանջները, և այդ պարագայում խոսել այն մասին, որ մենք կարող ենք Ադրբեջանին ինչ-որ մի բան տալ, Ադրբեջանին ինչ-որ մի բան տալ, որ արդեն նա չի ստացել Ռուսաստանից, իհարկե չի համապատասխանում իրականությանը։ Հիմա տեսնում ենք, Ադրբեջանը մի օրվա ընթացքում իր բոլոր խնդիրները լուծեց ու խաղապահների հարցն էլ արդեն չեմ կարծում, թե այդպիսի սուր դրված հարց է, այսինքն պարզ է, որ վաղ թե ուշ այնտեղից դուրս են գալու այդ խաղապահները։ Պարոն Գրիգորյան, շնորհակալ եմ քրքին։ Ես շնորհակալ եմ։ Մեզ հյուր գալու համար Ազատությունում մեր ժողովրդավարության և անվտանգության տարածաշրջանային կենտրոնի նախագահ Տիգրան Գրիգորյանը։